Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյանը կյանքի կարևոր դասերը ազնվություն, պատասխանատվություն, ինքնավստահություն ստացել է իր ծնողներից։ Դժվարին իրավիճակում հայտնվելիս աղոթում է և դիմում սեփական փորձառությանը։ Մեր կյանքի առաջընթացը պայմանավորում է բանակ, արտաքին քաղաքականություն և տնտեսություն օղակների սերտ գործակցությամբ և այդ ամենի մեջ Սփյուռքի գործուն մասնակցությամբ։ Կյանքի ամենատպավորիչ օրը հայոց անկախության հռչակման օրն է։ Շողակաթ հեռուստանկերության եթերում օր 6-րդն է եւ մեր տաղավարում այսօր հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյանին։ Բարի եկաք, տիկին նախարար, ինչպես կասեն մեր Սփյուռքի հայրենակիցները։ Պատասխանել կլինի Աստված օգնական այսօր։ Հայաստան Սփյուռք 6-րդ համաժողովը արդեն պատմություն է այն իմաստով, որ վերջացավ եւ սպասում ենք թե ինչ արդյունքներ են ունենալու առաջիկայում կամ այն հեռար ծրագրերը, որ կան ապագային, եւ անցնում էր վստահություն, պատասխանատվություն, միասնականություն խորագրի ներքո։ Տիկին նախարար, վստահություն եզրույթը եւ այն ամենը, ինչ որ մենք ձգտում ենք, որ լինի, իսկապես շատ կարեւոր է այս առումով, ինչեւ պատասխանատվություն եւ միասնականությունը։ Ինչ հիմքեր կան, որպեսի Հայաստանը վստահի Սփյուռքին եւ Սփյուռքը վստահի Հայաստանին։ Դուք շատ տարօրինակ հարցի մասին եք խոսում։ Դա պես վստահություն, հասկացություն է, եզրույթ է, այսպես ասած, շատ լայն է։ Քանզի կարելի է մի հատվածում վստահել, մի այլ հարցում չվստահել, երրորդ հարցում փորձել կասկածել եւ այլն եւ այլ։ Այստեղ գլխավոր հարցադրումը վստահության հետեւյալն է, որ մենք եթե միմյան չենք ճանաչում, ապա վստահություն լինել չի կարող։ Իսկ ամենագլխավոր խնդիրը ճանաչելն է, միմյանց հետ շփվելն է, իրար մտքեր փոխանակելն է, իրար հավատալն է եւ արդյունքում վստահելն է։ Եթե կա վստահություն, ուրեմն կլինի նաեւ գործ։ Եթե չկա վստահություն, ապա գործի մասին խոսելը ավելորդ է։ Եվ այս առումով պատահական չէ, մենք այդ վերտարությունը ընտրեցինք, որ ոչ թե ամբողջ Հայաստան ամբողջությամբ պետք է վստահի Սփյուռքին եւ հակառակը, այլ եթե մենք մի գործ ենք սկսում, մենք պետք է իրար լավ ճանաչենք, իրար վստահենք եւ արդյունք ունենանք պատասխանատու ձևով, միասնաբար առաջ տանենք այս կամ այն գործը։ Ընդհանրապես խոսվում է, դուք էլ ձեր խոսքի մեջ շեշտեցիք, ինչպիսին են արդյունքները, այսպիսի խոշոր հավաքների ժամանակ երկու հարց է լուծվում։ Առաջինը, ինչի է բերվում մինչ այդ կատարված աշխատանքները, եւ երկրորդ, նախագծվում է, նախանշվում է այն ձեռնարկները, միջոցառումները, ծրագրերը, որոնք հնարավոր է իրականացնել։ 1800 մարդ, տարբեր գաղափարների, տարբեր մտեցումների, տարբեր մշակույթների կրող եկել են աշխարհի 71 երկրից եւ բնականաբար յուրաքանչյուրը ունի ասելիք։ Այդ ասելիքը ցավոք հնարավոր չէր միայն համաժողովի հարթակներում լսել, դրա համար մենք օգտագործեցինք նաև էլեկտրոնային փոստը, հեռուստատեսությունը, լրատվությունը, որպեսզի բոլոր հարցերը հնարավորինս հավաքենք, դասդասենք, համախմբենք ու հասկանանք, թե այսօր ինչպիսի առաջարկություններ է անում Սփյուռքը Սփյուռքի հետ կապված եւ ինչ է տեսնում, հասկանում, առաջադրում հայրենիքի հետ կապված։ Եվ հաստորեն այդ փայլուն կամ քիչ թե շատ կարևոր գաղափարները մենք համախմբելով պետք է առաջիկա 3 տարիների համար մշակենք մեր ծրագրերը, որոնք պետք է ելնեն, բխեն, հենվեն այն սկզբունքների կամ մոտեցումների վրա, որով Սփյուռքը փորձում է իր աշխատանքները առաջ տանել։ Մենք չենք կարող մեր գրասենյակներում նստած ծրագրեր մշակել, այնուհետև թերադրել Սփյուռքին։ Եթե մենք այդպես վարվենք, ապա մեր ծրագրերը Սփյուռքում իրականություն չեն դառնա։ Ի տարբերություն իմ մյուս գործընկեր նախարարների, որոնք հրամաններով կառավարում են իրենց համակարգերը, ես հրաման տալ Սփյուռքահային չեմ կարող։ Ես Սփյուռքային հանձնարարել չեմ կարող, ես Սփյուռքահայից պահանջել չեմ կարող։ Հետևաբար մեր գործիքը միմյանց հետ աշխատելու երկխոսությունն է, առաջարկությունների ընդունում է, համատեղ ծրագրերի մշակումն է։ Հետևաբար ես պատահական չէր, որ ամփոփելիս ասացի, չկարծեք, որ համաժողովը ավարտվեց, նոր սկսվում է մեր աշխատանքի հաջորդ փուլը։
Տիկին Հակոբյան, վստահության եւ միասնականության համար ըստի շատ կարեւոր է ներկայացուցչությունը, թե այն ներկայացուցիչները, որոնք մասնակցում են համաժողովներին, որքանով են ներկայացնում իրենց համայնքները, թե Սփյուռքի մեր գաղթօջախներից եւ թե Հայաստանը։ Այո, օրինակ կուզենայի, որ այս մասին մի փոքր խոսեիք։ Արդյոք այս համաժողովի մասնակիցները ամբողջությամբ ներկայացնում են մեր ժողովրդին։ Չէ, իհարկե ոչ, դա մեր ժողովուրդը 10-12 միլիոն է, 12 միլիոնին ներկայացնել, դա նշանակում է, մենք պետք է ընտրություններ կազմակերպենք բոլոր համայնքներում, ընտրական համակարգներ դնենք։ Բայց սա վստահության խնդիր չի առաջացնում։ Ոչ, ասեմ ինչու։ Մենք պետք է համակարգներ դնենք, նրանք ընտրեն պատվիրակներ, պատվիրակները գան մասնակցեն, դա սկզբունքորեն անհնար է, որտեղ ամեն մի երկրում իր քաղաքական, պետական, տնտեսական, մշակութային հարաբերությունները թույլ չեն տա, որ դուք ընտրություններ կազմակերպես կախված երկրի նաև ժողովրդավարության աստիճանից։ Սակայն մեր գլխավոր հենքը դա այն կազմակերպությունն է, որոնք այսօր գործում են Սփյուռքում։ Մենք չենք կարող այսպես նոր հեծանիվներ հորինել։ Մենք ունենք 38 համահայկական կազմակերպություններ աշխարհի տարբեր երկրներում եւ իրենց մասնաճյուղերով։ Մենք ունենք 30,000 հայկական կազմակերպություն։ Սփյուռքի նախարարությունը ելել է այն սկզբունքից, թե անցնող տարիների ընթացքում որ կազմակերպության հետ ենք աշխատել, գործակցել եւ այլն, եւ 1,450 մասնակիցներից, սփյուռքահայերից, 400 էլ հայաստանցիներից, պետք է ասեմ, որ նրանց ճնշող մեծամասնությունը կառույցների ղեկավարներ էին։ Նրանք որոշակի խմբերի կողմից երաշխավորված, ընտրված, որոշված ազնվորություններ էին։ Ինչ վերաբերում է Հայաստանին, Հայաստանում մենք վերցրել ենք պետական, գիտական, հասարակական, քաղաքական կառույցներ, կազմակերպություններ, որովհետև դա լիճի նահանգությունները սահմանափակ են։ Ես ցավում եմ, որ շատ ու շատ գիտնականներ, մասնագետներ կարող էին մասնակցել, բայց դա լիճի նահանգություններ չէր տալիս։ Սփյուռքը եւ ընդհանրապես մեր ամբողջ հայությունը, ինչպես դուք նշեցիք, հոգեվոր Հայաստանի այդ գաղափարը, անկալումը, հենքը ամեն դեպքում անկախացումից հետո, պետականության վերականգնումից հետո Հայաստանն է։ Այս աշխարհը, հողը, այս արժեքները մշակութային, որ այստեղ են գտնվում։ Այսինքն Հայաստանը ինչ որ իմաստով միասնականության երաշխավորն ու գրավականն է, կենտրոնն է, այո։ Մենք ժամանակին խնդիրներ ունեցել ենք Արևմտյան Հայաստանը, երբ որ կորցրեցինք այս ունեցած Հայաստանը, որ պետականություն ուներ 2 տարվա, 3 տարվա, ասենք 18-20 թվականներին, չեր ընկալվում ամեն դեպքում որպես իրական հայրենիք, ովքեր որ ցեղասպանությունից հայրենազրկվել էին եւ դրսում էին։ Բայց հիմա կամաց-կամաց կարծեք թե ամրապնդվում է այն ընկալումը, գիտակցությունը, որ մենք ունենք պետականություն, թեկուզ մեր պատմական հայրենիքի մի փոքր հողակտորի վրա ազատագրված Արցախով, եւ բոլորս պետք է կապված լինենք, մեր ուշադրությունը հղենք դեպի այս տարածքը։ Ես մի օրինակ եմ ուզում բերել մեկ ուրիշ ազգի պատմությունից, որ դարձյալ մեզպես մեծ Սփյուռք ունի, էլ պատմականորեն ձևավորված։ Հրեաները ունեն երկու գաղափար, մեկը կոչվում է օրթոդոքսիա, ուղղափառություն, մյուսը օրթոպրաքսիա։ Մեկը ուղիղ հավատք, ուղիղ գաղափարախոսություն, չգիտեմ, եւ մյուսը ուղիղ գործելակերպ։ Հիմա շատ ենք խոսում մենք հայրենասիրությունից, Հայաստան այսպես պետք է լինի, Հայաստան այնպես պետք է լինի եւ այլն, այսինքն այսպես ասած ուղղափառության սահմաններում, եթե նույնիսկ մեր հայությունը դրա մեջ է գտնվում, ապա մենք տեսնում ենք, որ ուղղափառ գործելակերպի մեջ մենք շատ տկար ենք եւ տկարանում ենք եւ հավատարիմ չենք իսկապես այն արժեքներին, որ մենք հրճակում ենք մեր գաղափարախոսության մեջ։ Մենք ով է եւ նկատի ունեմ մեզ հայաստանցիներից եւ Սփյուռքի, որովհետեւ ես հիմա բազմաթիվ օրինակներ կարող եմ բերել, որ հենց հայաստանյան իրականությունն է կասեցնում շատ հարցերում Սփյուռքահայերի, այսպես ասած,
ուշադրության կենտրոնացումը, տակացումը, այսպես հոգու ջերմացումը դեպի իրենց երկիրը, իրենց այս տունը, որ այդպես էլ տուն չի դառնում հայության համար, արտագաղթը, որը կասեցնում է հայրենադարձության հնարավորությունը, ի վերջո արտագաղթող մարդը իր հետ տանում է նաև սփյուռք այն բոլոր բացասական ընկալումներն ու տպավորությունները, որի պատճառով ինքը արտագաղթում է, ի վերջո նաև արդարացնելու իր արտագաղթման հնարավորությունը։ Հիմա ես այսպես մի լայն ընդարձակ պատկեր ներկայացրեցի հարցերի շարքում, հարցերը այդքան չի, ինչքան նկարագրությունների, այո։ Հիմա խնդիրը որն է, մենք էլ խնդիր ունենք, մեղավորության զգացում ունենք, թերացումներ ունենք, ես նկատի ունեմ Հայաստան պետությունը, որ պետական կառույցներով, իր հասարակական կազմակերպությունները, ժողովրդով, եւ սփյուռքն էլ իր թերացումներն ունի, բայց մենք չենք կարող մեղադրել, լայն պատասխանատվության կոչել ծվրված, այսպես ցիրուցան համայնքներին, ցիրուցան մարդկանց, որոնք դրսում են։ Հետևապես պետք է պատասխանատվության առելի բաժինը իր վրա վերցնի Հայաստանը, որը կենտրոնն է ի վերջո։ Մենք անդա շեշտում ենք Հայաստան, կենտրոն, պետություն ունենք, պետականություն ունենք։ Այս պատասխանատվությունը վերցնում ենք։ Եթե մենք պետություն ենք, մենք արդեն պատասխանատու ենք։ Ընդհանրապես մենք մեր պատասխանատվության, պարտավորության, մեր բնակության անվտանգության, մեր կենսամակարդակի բարձրացման, պետությունը զարգացնելու խնդիրները չենք կարող որևէ մեկին պատվիրակել։ Դա հայոց պետության խնդիրն է։ Դուք ասացիք, որ շատերը այս փոքրիկ օղակտորը չէին ուզում համարել իրենց հայրենիքը, քանի որ 15 թվականից հետո ցավը, ողբը, ողբերգությունը այնքան մեծ էր, եւ նրանք ցիրուցան լինելով աշխարհի տարբեր երկրներում, նրանք իրենց մեկը ադանացի էր համարում, մեկը սասունցի էր համարում, մեկը չգեմ սեբաստացի էր համարում, նրանք արևելյան Հայաստանի տեղն էլ դյուզն անգամ չգիտեին, բնականաբար նրանք այդ պահին անկախ Հայաստանը եւ նրա, այսպես ասած, ընկալումը դեռևս նրանց մոտ չէր հասունացել ցավի պատճառով։ Բայց իհարկե տարիներ հետո 100-ամյա կենք մյուս տարի նշում ընդ որում ազգովի, պետք է դա նշենք, ակնհայտորեն մարդիկ հասկանում են, եթե չլիներ այս փոքրիկ օղակտորը, եթե այստեղ չհաստատվեր անկախ պետականությունը, ուրեմն դեռպես մենք Հայաստանի մասին խոսելն անգամ ավելորդ էր։ Այլ բանն է, որ մենք պատմական հիշողությամբ երբեք չպետք է մոռանանք արևմտյան Հայաստանը, մեր այսպես հայրենիքի մի հատվածը, սակայն այսօր բոլորն է շատ լավ հասկանում են, քան որ ես ամենօրյա շփման մեջ եմ սփյուռքահայերի հետ, որ այս հայրենիքը նախ եւ առաջ պետք է հզորացնենք։ Եվ այստեղ է որ իրենց հայ մնալու, իրենց հայ ապրելու գլխավոր թթվածինը դա Հայաստանն է։ Եվ իրենք շատ լավ դա հասկանում են, որ ինչքան պաշտպանված լինի Հայաստանը, ես Հայաստան ասելով հասկանում եմ նաև Արցախը, Հայաստանի Հանրապետություն եւ Արցախի Հանրապետություն, հետեւաբար ինչքան որ հզորանա, զարգանա, ուժեղանա հայոց պետությունը, այնքան իրենք դրսում ավելի հպարտ, ավելի ուժեղ, ավելի կազմակերպված կլինեն։ Եվ բնականաբար այստեղ է որ պատասխանության խնդիր ենք դնում։ Իհարկե, որպես հայ իրենք էլ են պարտական այս հողի, այս պետության, մեր երկրի զարգացման համար։ Իրենք մենակ դիտորդ չեն, եւ առից եղել է, ես դրա մասին ասել եմ, այսօր էլ չեմ խորշում կրկնելուց, Հայաստանը առողջարան չէ, որ մենք Հայաստանում բնակողներս պետք է այն դարձնենք առողջարանային, որ դրսից եկածներն էլ միայն գան եւ վայելեն։ Սա բոլորինս է, եւ հաջողություններն է մերը, եւ դժվարություններն է մերը։ Հետեւաբար մենք երկու ստեյք պետք է մտածենք Հայաստանը զորացնելու մասին։ Սակայն սփյուռքում եւ ինչու՞ չէ մեր հայրենակիցների, հայաստանցիների մոտ կա այն տպավորությունը, եթե սփյուռքային, ապա պետք է փող բերի, եթե սփյուռքային, ապա պետք է այստեղ բարեգործություն ունի, ոչ բոլորովին։ Այսօր պետական քաղաքականությունը ամբողջապես փոխվել է, մոտեցումները փոխվել են։ Երկրի նախագահը հայտարարել է, որ եկեք հայրենիքում ներդրում արեք եւ շահ ստացեք, եկամուտ ունեցեք։ Եթե նրանք գալիս են, հայրենիքում ներդրում են անում, դա նշանակում է իրենք շահ են ստանում, բայց կրկնակի շահ է ստանում նաեւ պետությունը, քանզի
փոքրանում է, կրճատվում է աղքատության չափը, մարդիկ աշխատանք են ունենում, իսկ աշխատանք ունեցող մարդն էլ շատ դեպքերում չի մտածում արտագաղթի մասին։ Հետևաբար նվազեցնելով աղքատությունը, նվազեցնելով արտագաղթը, իրենք էլ եկամուտ են ստանում և դառնում է երկու ստեկ ցանկալի և ընդունելի ծրագիր։ Հետևաբար մենք պետք է օգտագործենք ոչ թե Սփյուռքի ֆինանսները, նախ եւ առաջ պետք է օգտագործենք Սփյուռքի միտքը, գիտելիքները, կարողությունները, կապերը, որովհետեւ նրանք տարբեր երկրներում աշխատելով այս հսկայական, հսկայածավալ պոտենցիալը, ռեսուրսը պետք է օգտագործել։ Պատահական չէ, որ մենք ասում ենք Ադրբեջանը նավթ ու գազ ունի, մենք էլ մարդկային կապիտալ ունենք, որը անվերջ է, խելացի է, գրագետ է, կազմակերպված է, կարող է։ Եթե գործնական քայլի մասին խոսենք, ապա Արցախում շատ մեծ ներդրումներ են կատարում մեր հայրենակիցները, լինի բարեգործություն թե ներդրում։ Հայաստանում վերցրեք առողջապահության ոլորտ, կրթության ոլորտ, չգիտեմ, տնտեսության ոլորտ, բավականին մեծ ներդրումներ կան։ Վերցրեք բարձր տեխնոլոգիաների ոլորտի, որ երեք տեղեր ունենում համաժողովը, և վերնագրված էր, որ մենք հասել ենք ցնցող արդյունքների, խոշոր, պաշտպանված, նյութական կարողություններ ունեցող մեր հայրենակիցները ներդրումներ անում են, որովհետև իրենց պաշտպանվածությունը մի փոքր այլ տեղից է գալիս, բայց միջին և փոքր ներդրումների պատրաստ հայրենակիցները գործնական, որտեղ բազմաթիվ օրինակներ ունենք։ Ես չեմ ուզում բամբասանքների մակարդակով օրինակս բերել, որ ես մեկ եկավ, գործը դրեց, խափեցին, ձեռքից արան։ Այդպիսի բաներ լինեմ, այդպիսի բաներ լինեմ, ոչ ոք չի բացառում։ Իքի նախարար, ես չեք կարծում, որ մենք յուրաքանչյուր լումա բերողին պետք է փայփայենք հենց այդ առումով։ Հիմա ես ասեմ հայր Սուրբ հետևյալ ոչ մշակված կառուցակարգի մեխանիզմի մասին։ Տեսեք, եթե դուք շատիր նայում եք, վերջի շրջանում կառավարությունում մտնում են հարցեր, որտեղ տնտեսական զարգացման նախարարը զեկուցում է 10 տեղ, 20 տեղ, 15 տեղ աշխատատեղ ստեղծող մարդուն, տալիս են հարկային արտոնություն։ Եթե ասես դիտենք 15 տեղը ինչ է, բայց պետությունը գնում է այն քայլին, որ ներդրում բերող, թեկուզ փոքր, բայց աշխատատեղ ստեղծող մարդուն ստեղծել հնարավորություն, արտոնություն է տալիս, ավելացած արժեքի արկի, շահութարկի, հետաձգում է, զիջում է, ներկայացում է, և այս ձևով փորձում է, ինչպես ասում են, կաթիլ զարգացնել երկիրը։ Սակայն մեր հայրենակիցները, իմ սիրելի սփյուռքահայերը, շատ հաճախ գալիս են Հայաստան, ոչ թե փորձում են, ասենք, զարգացման հիմնադրամի հետ, գործակալության հետ, չգիտեմ, ռազմավարական նախաձեռնությունների կենտրոնի հետ, էկոնոմիկայի նախարարության հետ, Սփյուռքի նախարարության հետ փորձել իրենց ծրագրերը քննարկել և լուծումներ գտնել, այլ ընկերների են հանդիպում, որոնց հետ շատ հաճելի ձևով ուտում են, խմում են, ընկերանում են, գնում են, գալիս են, սկսում են ծրագիր։ ծրագիրը սկսելուց հետո սկսում են իրար խափել, շատ ներողություն եմ խնդրում այս բառիս համար։ Եվ այնուհետև կամ սփյուռքահարն է նեղացած հեռանում, կամ հայաստանցին է խռովում մի կողմ քաշվում, կամ հայաստանցին հայտնվում է բան, և երկուսն էլ սկսում են պետությանը այբանել, այստեղ պետությունը ինչ մեղք ունի։ Եթե դուք վարձեք, ես հաճախ իմ հայրենակիցներին խորհուրդ եմ տալիս, աշխատեք փաստաբանի օգնությամբ, աշխատեք իրավախորհրդատուի օգնությամբ, ձեր բիզնեսը սկսելուց առաջ ուսումնասիրեք բոլոր փաստաթղթերը, առանց փաստաթղթերի գումարներ մի ներդրեք, առանց պայմանագրերի հարցեր մի կարգավորեք, առանց պետական գրանցման, եթե սա կա, ուրեմն խնդիր չի առաջանում։ Հենց նոր պետո անունով մեկը Անգլիայից, որ եկել է և դեղագործության մեջ, և բժշկության մեջ ներդրում է անում, հենց այսօր էլ բացվեց այդ առողջապահական կենտրոնը, ասաց, ես 20 տարի գնում գալիս եմ, ես հասկացա, եթե օրենքները կիրառում ես, խնդիր չունես։ Բայց մեր սփյուռքահայերից ոմանք, որ գալիս են, մտածում են Հայաստանում կարելի է օրենք չկիրառել, իրենց երկրում ամենաօրինապաշտ քաղաքացիներն են, բայց Հայաստանում փորձում են շրջանցել օրենքները, այդպես չի լինում։ Ես շատ ազնվում եմ, հետևաբար մենք եւ հայաստանցիներս, եւ սփյուռքահայերս երկու խնդիր պետք է լուծենք։ Առաջինը, պետք է օրինապաշտ լինենք
Եվ երկրորդ, իրար երբեք չկապեք։ Խորհրդային շրջանից եկող մեր սերունդը կարծում ենք, որ տարբեր է դասական սփյուռքի մեր գաղտոջախների հայրենակիցներից։ Այդպես չէ։ Այո, հետ։ Եվ այս մշակութային ենթամշակութային, չգիտեմ, տարբերություն, գաղափարախոսական կենսակերպերի ինչ-որ իմաստով տարբերությունը նաև բախման պատճառ է դառնում։ Այդ օրինակը մենք տեսնում ենք եւ սփյուռքում, որտեղ դասական սփյուռքի մեջ այսօր ձևավորվել է նոր սփյուռքը եւ այնտեղ չեն ինտեգրվում։ Այո։ Եվ սա մեկ խնդիր։ Եվ մյուսը, որ սփյուռքը հայերը այդ թվում դասական սփյուռքից, այդ թվում նաև նոր ստեղծված սփյուռքից, որ այնտեղ արդեն, այսպես ասած, մշակութային ազդեցության տակ մի փոքր փոխվել են, դարձյալ որ վերադառնում են Հայաստան, այդ բախումը շարունակում են մնալ։ Չեք կարծում, տիկին նախարար, որ ամեն դեպքում այն բացասական արժեքներ, ասեմ, կամ գծեր, ասեմ, որը մենք պահել ենք խորհրդային շրջանից, ի դեպ ասեմ, շատ դրական բաներ էլ չենք պահել խորհրդային շրջանից, նախ դրա ուղղությամբ է պետք աշխատել, երկիրը ներսը փոխելու համար, մեր հասարակությունը փոխելու համար։ Այո, մենք կարող ենք մեղադրել պետական որևիցե կառույցի, հեշտ է մեղադրելը, բայց այդ նույն սփյուռքը հայը շատ վատ վերաբերմունքի արժանում տաքսիստի կողմից։ Հակառակը տաքսիստները անընդհատ վատ բան են խոսում սփյուռքայերի մոտ, նրանք գասեն, ասում են, ինչու՞ այդպես խոսում են։ Եթե խափում են նաև խափում են եւ այլն, ռեստորանում հնարավոր է, որ ավել գումար պարտադրեմ, որ վճարվի, եւ այսպես շարունակ կարող ենք թվարկել։ Այսինքն նաեւ մենք հասարակության մակարդակով խնդիր ունենք, որպեսզի իսկապես սա տան ջերմությունը դառնա այն հայրենակիցների համար, որոնք միգուցե առաջին անգամ տուրիստ են գալիս, կամ իրենց զավակներին, որոնք Հայաստանը չեն տեսել, բերում են ծանոթացնելու։ Մեծ դաստիարակչական համակարգի մասին է խոսում։ Այո։ Այսօր ստեղ եւ ընտանիք գործ ունի անելիք, եւ դպրոցը գործ ունի անելիք, եւ լրատվամիջոցները, այդ թվում եւ հեռուստատեսությունը անելիք ունի, այս թվում ընդհանուր հասարակական հայտարար պետք է գտնենք, իրար սիրելու, իրար օգնելու, իրար բարձրացնելու, իրար չատելու, ճշտամանք մեր մեջից անելու, հասկանալու, որ մենք իրոք եւ փոքր ենք, եւ աշխարհակաղակական արմով դժվար վիճակում ենք գտնվում, որ մենք իրոք ճշնամիներ ունենք, որ մենք ինքնիսի ազգային կարևոր հարցեր ունենք, որ այդ փոքր մանր նեղ անձնական կուսակցական խնդիրներից հեռու պետք է կանգնենք, ցավոք դեռ մենք այդ քաղաքացին եւ մարդը չեն կացրել ամբողջապես դաստիարակել։ Պատահական չէ, որ ասում են հայակերտում եւ մարդակերտում, այս երկու կերտումների փնտրտուքի մեջ ենք։ Դուք որպես հոգեորական իհարկե կուզենայիք, որ բոլորը մաքրված, մաքրամաքուր լինեն, բոլորը ազնվագույն լինեն, բայց հասարակության մեջ հնարավոր չէ իհարկե նման այդպես իրավիճակ ստեղծել, որ բոլորը լինեն նույն արժեքները կրողը։ Դա նախ եւ առաջ ես ընտանիքն եմ համարում, հիմքը ընտանիքն է, ինչքանով է ընտանիքը ճիշտ դաստիարակում իր զավակին, եւ այստեղ է որ վերաբերմունքները։ Մենք կարծրատիպեր ունենք, որոնք կարծես փորձում ենք ջարդել, բայց դեռ չենք ջարդել։ Առաջի կարծրատիպը այն է, որ ես արդեն ասացի, որ հայաստանցիներս մտածում ենք, եթե սփյուռքը հայ է, պետք է օգնի։ Երկրորդ կարծրատիպը այն է, որ մենք մտածում ենք, եթե նա սփյուռքում է ապրում, ուրեմն արդեն հարուստ է, որը ճիշտ չէ։ Իսկ սփյուռքը հայն էլ մտածում է, որ եթե եկել է Հայաստան, իրեն համար որևէ օրենք չպետք է գործի, ինքը ինչ ուզում է, այնպես էլ պետք է անի։ Սա սփյուռքը հայի տեսակետն է։ Եվ սփյուռքը հայի երկրորդ կարծրատիպը այն է, որ ինքը Հայաստանը համեմատում է 200-300 տարվա ժողովրդավարություն ունեցող երկրների, Ամերիկայի, Անգլիայի, Ֆրանսիայի հետ, եւ համեմատության մեջ մենք կորցնում ենք, ասում ենք, ինչու այսպես չէ,
մենք 25 տարում չենք կարող հասնել այնտեղ, ինչ որ իրենք գուզեն։ Դուք իրեն հարց տվեք, ինքը այդ ժողովրդավարության մեջ ինչ ներդրում է արել, որ հիմա վկայակոչում։ Բոլոր դեպքերում ուզում եմ ասեմ, համեմատության մեջ են այս ամենը դիտարկում։ Եվ հետևաբար, իհարկե, սրանք ժամանակ է պետք, այսքան հեշտությամբ եւ արագ լուծելի չեն։ Գիտեք, տարիներ առաջ նույն այդ սփյուռք հայրենիք համաժողովներում այնպիսի ծանր խոսքեր էին իրար ասում, որոնց ես մասնակցել եմ գրեթե բոլորին, ինձ համար սարսափելի էր, որ հայ հային այսպիսի վիրավորանք կարող է հասցնել, ընդ որում հայապահպանության կամ հայրենիքին օգնելու հարցում։ Իսկ այսօր բոլորովին նոր իրավիճակ է, ավելի անդուրժող են իրար նկատմամբ, ավելի սիրալի են իրար նկատմամբ, ավելի ջերմ են իրար նկատմամբ, փոփոխությունները ակնհայտ են, նույնը ասել չի կարող։ Դուք նաև խոսեցիք սփյուռքում տիրող իրավիճակի, այո, ցավալիորեն դասական սփյուռքը նոր սփյուռքի ինտեգրման հարցերով չի զբաղվում գրեթե։ Նոր սփյուռքները ավելի շատ խուսափում է դասական սփյուռքից, քան որ նա ինքը դեռ իրեն չի գտել։ Նա ուզում է տվյալ երկրում արագ ինտեգրվել, լեզու սովորել, աշխատանք գտնել, երեխաների խնդիրները լուծել, այսինքն այնքան հոգսեր ունի, որ նա եկեղեցի գնալ, այս կամ այն հայկական կառույցին մասնակցել, ժամանակ կորցնելու ժամանակ չունի։ Ես լրիվ հավատացած եմ, որ եւս 5 տարի հետո Հայաստանից գնացած մեր հայրենակիցները բավականին լուրջ դիրքեր են հասնելու եւ արդեն հասնում են, եւ երբ արդեն նրանք կայունանան, իրենց վիճակը բավարար լինի, իրենք դեմքով շուռ են գալիս դեպի Հայաստան եւ սկսելու են հայրենիքի հետ կապեր ամրացնել, զորացնել, ինչու՞ չէ գալ, օգնել, վերադառնալ, դրանում ես համոզված եմ։ Եվ պատահական չէ, որ մեր այցակարգում մենք երկու հարց ենք բարձրացնում՝ հայրենադարձություն եւ հայադարձություն։ Ես շատ ուրախ եմ, որ վերջերս արդեն եւ Սահմանադրության մեջ, եւ Հանրապետության նախագահը իր խոսքերում խոսեց հայրենադարձության մասին, սա դառնում է պետական ծրագիր, մենք պետք է մտածենք քայլեր, կառուցակարգեր, մոտեցումներ հայրենադարձությունը խթանելու, խրախուսելու։ Իմ տպավորությամբ գոնե սկզբնական շարում մասնագիտական հայրենադարձությունը խթանելու համար, եւ երկրորդ դա հայադարձությունն է։ Մենք 2008 թվականից արդեն այս խնդիրը դրել ենք մեր աշխատանքի հիմքում, դա այն է, որ սփյուռքում շատ ու շատ կայացած հայտնի երևացող մարդիկ հեռացել են հայկական համայնքից, իրենց արմատից, իրենց ինքնությունից, եւ հետեւաբար նրանց պետք է գտնել եւ վերադարձնել դեպի համայնք։ Մեր դրսի հայրենակիցները, եթե ակտիվորեն քննադատում են Հայաստանից արտագաղթը, ապա մենք էլ կարծում ենք իրենց պետք է խնդրենք, կորդորենք, որ իրենք մտածեն հեռացածների, իրենցից արտագաղթածներին վերադարձնեն դեպի հայկական երևույթ, հայկական համայնք, հայկական կառույցներ, սրանք շատ կարևոր են, որովհետև գիտեք, հեռացածների մեծ մասը շատ արդեն կայացած հզոր մարդիկ են, իսկ նման մարդկանց դեպի համայնք բերել, իսկ համայնքից էլ հայրենիք բերելը, դա մեծագույն կարևորագույն քայլ կլինի մեր կառույցների կողմից։ Մենք պատմության փորձառությունը ունենք, դաժան փորձառությունը, կապված այն տարածաշրջանի հետ, որ այսօր Լեհաստանն է, Ուկրաինան է, Մոլդովան է, Ռումինիան է, այո։ Եվ մենք այնտեղ մոտ 5-600 տարվա համայնքից այսօր սերունդներ չունենք գրեթե, ունենալով 1300 շականների սկզբի կառուցված եկեղեցի Լվովում, գերեզմանատունը Լվովի, որ առաջի թաղողները հայեր են, այսօր Լվովում ապրում են հայեր, որոնք Բաքվի ջարդերից եւ Ղարաբաղյան այդ պատերազմից սկսած գաղթողներն են, այսինքն այդ շրջանի հայ գոյություն չունի, եւ հատկապես այն պատճառով, որ մարդիկ թողեցին իրենց դպրոցը, եկեղեցին եւ ապրեցին այդ շրջանի մշակութային կյանքով, եւ վստահաբար այսօր կամ լեհ են, կամ ուկրաինացի են, կամ մոլդովացի են եւ այլն։ Դրան հակառակ մենք ունենք իսլամական երկրների մեր համայնքները, գաղթօջախները, որոնք այսօր արդեն նվազում են ցավալիորեն, եւ նվազում են ավելացնելով այն երկրների գաղթօջախները, որտեղ ծուլումը շատ արագ է տեղի ունենում, Միացյալ Նահանգներ, եվրոպական երկրներ եւ այլն։
Այսինքն մեզ ուրիշ բան չի մնում, եթե ոչ հայրենադարձություն։ Այլապես պետք չէ ինքնախապեությամբ զբաղվել, պետք չէ եւ սփյուռքը հայերը, եւ մենք։ Այլապես ձուլման վտանգը դա իրականություն է։ Եթե պատմությունից թելադրված, այսինքն պատմությունը դրա մասին արդեն բազմիցս հաստատել, խոսել, ապացուցել, հաստատել է։ Դրա լավագույն օրինակները մեր էլի եմ ասում, եկեղեցիներն են, որոնք այսօր գտնվում են, բազմաթիվ եկեղեցիներ, որտեղ հայություն չկա։ Բայց բոլոր դեպքերում այսօր եկեք որը տես չլինի։ Չէ, ինչ ես ուզում եմ երազականից անցում կատարենք իրականություն եւ երազախապ չլինենք։ Ուրեմն նախ ասեմ, որ ձեր թվարկած տարածքներում Ռումինիայից մինչև Լեհաստան 10-րդ դարից սկսած, ոչ միայն 13-14-րդ դարից սկսած, մենք ունենք շարավիղներ հայության, որոնք սկսել են հետ գալ դեպի իրենց արմատը, որքան էլ զարմանալի է, փնտրտուքի մեջ են, արդեն գյուղեր, քաղաքներ կան Ռումինիայում, որ ամբողջությամբ հայտարարում են իրենց հայկական։ Եվ իրենք կարողացել են գտնել իրենց տոհմածառով գալ հասնել մինչև Բագրատունիներ։ Հետևաբար սա շատ լավ երևույթ է։ Պաճառը ի՞նչն է։ Պաճառը հայոց պետության, անկախ պետության գույությունն է։ Եվ հետևաբար, քանի որ մենք 6-700 տարի չենք ունեցել պետականություն եւ մեր եկեղեցին էլի վիճակի չի եղել բոլոր տեղերում իր այսպես ասած արմատը ձգել եւ ակնհայտորեն նրանք ձուլվել են, այսօր մենք պետք է մեր պետության, մեր մեծերի, մեր հզորների անունով հպարտ հայը մեծացնենք նաև դրսում։ Դուք ճիշտ եք, որ հայրենադարձությունը կարևոր փրկողակ է, բայց եկեք նաև իրոք երազների մեջ չընկնենք, որ մենք կարող ենք 8 միլիոն հայի վերադարձնել Հայաստան եւ նաև տեղավորել այս փոքրիկ կողմ, դա հնարավոր չի։ Ակնհայտ է, որ դեռևս երկար ժամանակ սփյուռքը պետք է գոյատևի։ Եվ հետեւաբար պետության եւ սփյուռքի կառույցները ձեր ձեռքի դված պետք է պայքարեն հայապահպանության համար դրսում։ Հայապահպանության 4 կարևոր սյուները մենք պետք է վարպահենք սփյուռքում։ Առաջինը հայ ընտանիքն է, երկրորդը լեզուն դպրոցն է, երրորդ հայ մշակույթն է, չորրորդ հայ հավատքն է։ Այս 4 սյուների վրա պետք է կառուցենք հայ տունը։ Եթե մենք կարողանանք այս ուղղությամբ սնել, զարգացնել սփյուռքը դեպի հայրենիք, հայաստանակենտրոն դարձնել, յուրաքանչյուր հայ մարդ անպայման հայրենիքը տեսնելու ծրագիր ունենա, յուրաքանչյուր հայ երիտասարդ անպայման Հայաստանում իր մոմը վառի սուրբ էջ միացնում, լողանա Սևանում կամ հիանա Մասիսով, սա պետք է լինի ծրագիր, մտածված, խելացի, բոլոր կառույցների, հոգևոր կառույցների։ Ես անցած օրը զրուցում եի Վեհապարի հետ եւ մեծ հաճույք ստացա, որ 2018 թվականը հրճակվելու է կամ հրճակվել է երիտասարդության տարի։ Եվ մենք պաստորեն երկրի ղեկավարի, նախարարության, ամենայն հայոց կաթողիկոսի, այսպես ասած, հովանու ներքո երիտասարդական խոշոր շարժում սկսենք, ուխտագնացություն դեպի մայր հայրենիք։ Մենք դրանով անկրկնելի լիցք ենք հաղորդում երիտասարդ մարդուն, որ նա մտածի, հասկանա, զգա, որ պետք է շարունակի հայ ապրել։ 3 Լևոն Արոնյանը դարձավ աշխարհի օլիմպիական չեմպիոն։ Մենք այս օրինակով պետք է հպարտ հայ դաստիարակենք դրսում։ 2 օր առաջ մեր աղջնակը 18 տարեկանում Եվրոմիության երիտասարդ առաջին գիտնականը կոչվեց 18 տարեկան հասակում։ Հետևաբար հայի կերպարները շատ կարևոր են, որպեսզի մենք դաստիարակենք եւ հայ պահենք, հայ պահենք մեր երիտասարդներին։ Մենք չպետք է շեշտադրենք, եթե լեզու չգիտես, եթե իսլամացած ես, ուրեմն հայ չես։ Մենք պետք է ասենք, եթե դու զգացողություն ունես հայ լինելու, ուրեմն դու հայ ես։ Եվ մենք նրան պետք է օգնենք հայ լինելու մյուս էլեմենտները, մյուս արժեքները յուրացնելու, վերցնելու, եւ ինքը դրսում ապրող երիտասարդը
պետք է իմանա, որ ինքը եթե խելացի է, կարող է, առաջ է գնում, նախ եւ առաջ պարտական է իր գենին, իր հայ լինելու։ Սա պետք է ամեն մի հայի մեջ մենք կարողանանք ներդնել։ Մենք պետք է այն բարդույթը, որ կա, մենք փոքր ազգ ենք, մենք ծեծված ազգ ենք, մենք ջարդված ազգ ենք, ոչ, մենք պետք է ասենք 21-րդ դարում մենք տաղանդավոր, խելացի, կարող, կազմակերպված, երկու հայկական պետություն ունեցող 12 միլիոնանոց ազգ ենք, իհարկե ունենք դժվարություններ, ունենք թերություններ, ունենք սխալներ, բայց որոնք միասնաբար պետք է հաղթահարենք, հաղթահարենք եւ կարողանանք մենք միայն մեր հակառակորդներին կամ մեզ վատուզողներին կարողանանք մեր համախմբվածությամբ եւ զարգացմամբ, մեր զարգացումը առաջ տանելով կարողանանք ապացուցել, որ մենք հզոր ենք։ Տիկին նախարար, հայությանը բնութագրող այս հատկանիշները ինչպիսիք են, աշխատասիրությունը, նվաճումները, տարբեր ասպարեզներում հանճարի դրսևորումները եւ այլն, սրանք շատ ուրախալի են, շատ ոգևորող են, եւ նաեւ թե Հայաստանի եւ թե Սփյուռքում ապրող հայաստանցու հայի համար նաեւ ազգային պատկանելության, ինքնագիտակցության առումով լիցք են։ Եվ այս առումով շատ չգիտեմ, խնդրենք, թելադրենք, պահանջենք, որ Հայաստանի մասին, մանավանդ, որ սա երկիր է, հող է, հայրենիք է, ժառանգություն ունի, պետք չէ անընդհատ բացասական խոսել Սփյուռքում։ Շատ կարևոր է, Սուրբ գրքում հետարքիր միտք կա, Նոր կտակարանում, Ավետարանում, որտեղ ասվում է, որտեղ որ ձեր գանձերն են, այնտեղ էլ նաև ձեր սրտերն են։ Հետևապես մեր հայրենակիցների սիրտը այստեղ կարող է լինել այն ժամանակ, երբ որ իրենց համար այստեղ գնահատելի բան կա, երբ որ իրենց համար մի բան կա, որ իրենց համար գանձի արժեք ունի։ Ես միայն նյութական նկատի չունեմ։ Եվ այս իմաստով, տիկին նախարար, մի նաև այսպես վերջին հարցադրում, Կլավդիոս Կայսեր շրջանում, երբ որ Կայսեր հրճակվում, իր անվտանգության համակարգը ապահովում էին ոչ տեղաբնակները, այլ, եթե չեմ սխալվում, պետք է որ Սկանդինավիայից կամ վիկինգներն էին կամ գերման ցեղերն էին եւ այլ, որպեսզի կապի մեջ չլինեին տեղի օլիգարխների, ընտանիքների, ազդեցության ոլորտնի եւ այլն, այս հատկապես սրանց հետ։ Հիմա մեր երկրում կա մի կարևորագույն ոլորտ, որից շատ բան է կախված, դա արդարադատության համակարգն է։ Մենք բազմաթիվ արևմտյան երկրներում, հենց արևմտյան արժեհամակարգի մեջ, այդ իրավապաշտպան, ժողովրդավար եւ այլ օրինապաշտ այս արժեքների գրկում ծնված, մեծացած, ուսում առած եւ այսօր պաշտոնի վրա գտնվող բազմաթիվ թե փաստաբաններ, թե դատավորներ, եթե թե այս կառույցի ներկայացուցիչներ ունենք, եւ կան նաեւ մարդիկ, որոնք դառնալու են ժամանակին, ինչու որոշակի ոլորտ չվստահել Սփյուռքահայերին։ Գիտեք ինչ, ընդհանրապես Սփյուռքահայերը ունեն հնարավորություն ընտրելու, եթե նրանք ուզում են Հայաստանում իրենց կարիերան կամ բարձրանալու աստիճանները որոշեն, նրանք ունեն հնարավորություն երկխաղաղակացի դառնալու։ Սիրով արդեն 9 տարի է գործում երկխաղաղակացության 10 տարի ինստիտուտը, 100 000 մարդ է դարձել քաղաքացի, ես կարծում եմ շատ շատերը պետք է որ անպայման դառնան քաղաքացի։ Սա մեկ։ Երկրորդը, մենք երբեք չենք փակում որևէ մեկի առաջ դռները, ասելով որ եթե ուզում եք հայրենիքում աշխատեք, Սփյուռքահայեք, մենք ձեզ չենք։ Մեր նախարարությունում այն պաշտոններում, որտեղ հնարավոր է հայեցողական պաշտոններում Սփյուռքահայ վերցնել, մենք փորձում ենք անպայման վերցնել։ Այլ բան է պետական քաղաքական պաշտոնները կառավարությունում եւ ազգային ժողովում, այո, համանդրորեն կա համանապակում, որ պետք է լինի Հայաստան միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Սա ակնհայտ է, որովհետև եթե շահերի բախում տեղ ունենա, մարդը երկու երկրի քաղաքացի է կամ մարդը օտար երկրացի է, մենք ունենք գաղտնիքի տիրապետման աստիճաններ եւ այլ, այստեղ խնդիրներ են առաջանում։ Եվ հետեւաբար
չկա գիտության, կրթության, մշակույթի եւ այլ ոլորտներում սփյուռքը, եթե ուզենա գա աշխատի, մենք դրա ճանապարհը փակեցինք։ Ինչ վերաբերում է դատական համակարգին, ես կարծում եմ այստեղ էլ կա որոշակի սահմանափակում։ Պետք է նայել օրենքի սահմաններում, ինչու ոչ, միայն օրենքի սահմաններում։ Օրենք կարելի է փոխել։ Դրամայում օրենքի սահմաններում, եթե ձեր ասած դիտարկելու լինենք այնտեղ տատավորները, բժիշկները եւ հաստաբանները, ամենաբարձր աշխատավարձ ստացող մարդիկ են Հայաստանի, ճիշտ է, մեզ մոտ էլ ամենաբարձրը իրենք են ստանում, ոչ թե մենք, այլ դատական համակարգն է ստանում, բայց բոլոր դեպքերում այնտեղ աշխատավարձ շատ ավելի բարձր է, քան այստեղ։ Ես կուզենայի ձեր ասացի մեջ ուրիշ, ավելի ռացիոնալ օգտակար բան ընտրել, առողջացման, որ նրանց փորձն ու գիտելիքը մենք բերենք, նրանք դառնան մեր ուսուցիչները, սովորեցնեն, ներկայացնեն, փորձեն արևմուտքի փորձը մարդու իրավունքների պաշտպանության, դատական համակարգի բարելավման, դատական համակարգի իրականացման արդյունքում պետք է լինեն։ Ուսուցիչներ պետք չէ, մեզ շատ են գալիս ուսուցանող։ Դա էլ է պետք, առանց սովորելու հնարավոր չէ։ Թեկուզ դրսինները նույնպես պետք է սովորեն, եթե դրսից են, դաշի շանկում խելոք են ու կարող են, բայց բոլոր դեպքերում կարծում եմ դատական համակարգն էլ որոշակի փոփոխություններ ենթարկում է։ Ձեր ասածը առաջարկ է, որը կարելի է քննարկել, որպես իշխանության թև նա պետք է լինի այս երկրի, այս պետության ներկայացուցիչը։ Օտարը չի կարող գալ մեզ դատել, օտարը չի կարող գալ եւ հասկանալ մեր եւ ներքին իրավիճակը, եւ օրենքն է իհարկե իրենք իշխանություն պետք է հաստատել, բայց դա դեռ չի նշանակում, որ ամեն խնդիր դատական համակարգ հաշվի չի առնում։ Ես կարող եմ մատնանշել, որ գործնական գետնի վրա կա այդ մարդու վերցնելը պարզապես ռուսական սփյուռքից կամ հետ խորթային շրջանի տարածքից։ Մենք այսօր նախարարներ ունենք, որոնք այնտեղ են գործել, գոնե այնտեղի մշակութային դաշտի ներկայացուցիչներ են, եւ միգուցե մեր քաղաքական կուրսն է դրան նպաստում, որ մենք արևմտյան արժեհամակարգից չունենք այսօր քաղաքական գործիչներ, կամ քիչ են, շատ քիչ, ոչ վաղ անցյալում նախարարներ են ունեցել, պատգամավորներ են ունեցել, չգիտեմ, այնպես չէ, որ մենք չենք ունեցել, խորհրդականներ են ունեցել, հիմա մեր նախարարությունը մի քանի հոգի աշխատում են, այնպես չէ, որ չեն աշխատում, բայց ձեր շեշտած բուն դատական համակարգում դա արդեն խնդիր է, օրենքի խնդիր է, համանալության խնդիր է, այդպես հեշտությամբ օտար է մեր գաղին, անկախ նրանից, թե հայազգի է, թե ոչ, դատավոր կարգելը մի քիչ դժվար է, պետք է քննարկել։ Քաղաքացի կդառնա, հնարավորությունը պարզապես պետք տալ։ Տիկին նախարար, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու այս բովանդակալից զրույցի համար, մեր սիրտը պարզապես ցավում է։ Ես մենք շատ լավ հասկանում ենք, որ սփյուռքում ապրող հայրենակցի ինքնությունը քարացած վիճակում չի կարող մնալ, իր հայ լինելը մշակութային բազմաթիվ ազդեցությունների դաշտ, իրենք դաշտում են գտնվում, եւ ընդամենը տասնամյակներ են պետ, որպեսի հայը դառնա իր սերունդներով բոլորովին օտար ազգի ներկայացուցիչ, եւ դա պատգամ փոխարուցումն է մեզ հուշում։ Եվ շատ կարեւոր է նաեւ մեր սփյուռքի հայրենակիցների համար, որ այս երկիրը, հողը, այս ամեն ինչը, որ մենք ժառանգություն ենք ստացել, հերվից սիրելու համար չէ։ Եթե ժամանակին մեր պապերը երազում էին անկախ պետականություն ունենալ եւ իրենց տներում կախում էին Գառնի Գեղարդի, Արարատի, չգիտեմ, տես վայ այդ պանորամայի կամ Երևանի նկարներ, այսօր դրանք իրականություն են եւ կարող եք գալ, տեսնել, չգիտեմ, ապրել, շնչել, օգուտ տալ, դուք ի վերջո օգուտ վերցնել, եւ փնովելով ամեն դեպքում մենք Հայաստանին օգուտ չենք տալի, ոչ էլ ինքներս մեզ ենք տալիս։ Ես հավանաբար եմ հայսուր, լինենք լավատես, լինենք նվիրյալ եւ լինենք պատասխանատու։ Շնորհակալություն։ Շողակաթ հեռուստաընկերության եթերում օր 6-րդն է, եւ մեր զրուցակիցներ Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյանը։ Մնացեք սիրով խաղաղության մեջ։